եթե դուք հետևեք ուրիշ երկրների, ասենք կանխատեսումներին, շատ երկրներով կանխատեսումներն անում նույնիսկ մինչև 50 տարի կտրված։ Մասնագիտական առաջի անգամ էր, բայց շատ կորեկտ էր։ Եթե հիշում եք, մենք երևս 2008-2009 թվականին սկսեցինք մի այլ ծրագիր վերաշրջանակներում, 2020 ծրագիր, որ կանխատեսում էինք անում մինչև 20 թվականը, դա 12 տարի առաջ։ Ժամանակ այդպիսի հարցեր չկա։ Այո, զանգեցի նրանքն, որ մեր տնտեսությունը շատ կախված է, հա, միջազգային որոշակի բան, նույն Ռուսաստանի հետ է շատ մեծ կապված, որտեղ որ տնտեսական որոշակի խնդիրներ կան։ Այսինքն այս ամեն ինչը հաշվի առնելով ցանկացած դեպքում կախված է իհարկե միջազգային իրավիճակից, ուրեմն ժեոպոլիտիկ, ռեգիոնալ խնդիրներից, կախված է հարևան երկրներում իրավիճակից եւ այլն, կախված է այն միությունների, որտեղ ինքը գտնվում է, այդ միությունների մաս կազմող երկրներում իրավիճակից։ Հարոն Ջավեյան, 0.2% տնտեսական աճը ինչով է բացատրում, այդքան քիչ եւ մանրամասնորեն բացատրեց ֆինանսների նախարարը ինչով է։ Մեր դերակատարումը դուք տեսել եք, մենք 14 թվականից հետո գրեթե 4.5%-ը իջեցրել ենք, թեև եթե չեմ սխալվում, 12 անգամ իջեցրել ենք վերաֆինանսավորման տոկոսադրույքը, որը նպաստել է իհարկե տնտեսության զարգացմանն էլ եւ նպաստել է նաեւ տնտեսական աճի այդ մակարդակում ձևավորմանը։ Ես նկատի ունեմ 0-ից վերև ձևավորմանը։ Պետք է հաշվի առնել, որ 14 թվականից հետո մենք ունեցել ենք կտրուկ անկում տրանսֆերտների, մասնավոր տրանսֆերտների դեպի Հայաստան, մենք ունեցել ենք կտրուկ նվազում հումքի արդյունաբերության գներում, իսկ դուք գիտեք, որ մեր էքսպորտում բավականին մեծ դեր է կազմում հումքի արդյունաբերությունը, մենք նվազում ենք ունեցել կտրուկ բղնձի գների, բղնձի, մոլիբդենի եւ այլն։ Եվ այդ պարագայում իհարկե մենք հարփածը, որ կարողացանք տարին ավարտել, բայց մասնագետներն ասում են, որ 5% աճը չի բերի զարգացման Հայաստանի տնտեսության։ Դուք գիտեք ինչ, մասնագետ ում նկատի ունեք։ Տնտեսագետները տարբեր մարդիկ տարբեր են համարում։ Ուրեմն տարբեր գնահատականներ կարող են տալ։ Ամեն ինչ կախված է ինչ տիպի քաղաքականություն ես դու վարում, եթե վարես խելամիտ, թափանցիկ քաղաքականություն եւ եթե քո արած քայլելը լինեն պրոֆեսիոնալ եւ անաչառ, ինձ թվում է ամեն ինչ էլ կարելի է հասնել։ Պետք է մի քիչ ամբիցիոզ լինել եւ ամեն ինչ էլ հնարավոր է հասնել։ 5%-ը միգուցե քիչ է, թե շատ, շատ դժվար է ասել։ Այսօր աշխարհում 5%-ը բավականին լուրջ ցուցանիշ է։ Բայց մեր տիպի տնտեսական աճ, իհարկե, եթե նոր աշխատատեղ է ստեղծվում, իհարկե